Եսասում եմ արևմուտքը պատրաստ չի, պատրաստ չի մեր դաշնակիցը լինել Ադրբեջանի դեմ։ Սա ակնհայտ է, սա, գիտեք, սա այնքան ակնհայտ ճշմարտություն է, որ ես զարմանում եմ, որ մեկ օր առաջ խորհրդարանական լսումներ կազմակերպեցին, ամսի 5-ից մեկ օր առաջ, ու այդ բանի վրա եմ, հորթային հրճվանքի վրա եմ զարմանում, որ խոսում էին վեկտոր փոխելու, խոսում էին արդեն եվրոպայի վերջնական հանգրվանի, բայց մենք տեսանք, որ նույնիսկ վիզաների ազատականացման հարցում, նույնիսկ խաղաղության մեխանիզմի միջոցով ոչ մահաբեր սպառազինություն ստանալու հարցում կոնսենսուս չկա դերևս Հայաստանին աջակցելու։ Այսինքն այնտեղ ամեն ինչ կար, բացի մեզ ուզող գլխավոր հարցից։ Տրված գումարը ծիծաղելի փոքր է նույնիսկ տնտեսության դիվերսիֆիկացիա իրականացնելու համար, որտեղ օրինակ առաջի երկու ամիսներին այս տարվա ապրանքային առևտրաշրջանառությունը Հայաստանի և Ռուսաստանի 2 միլիարդի գերազանցում է։ Միշտ այսպես է լինում, երբ դու արևմուտքի հետ շփվում ես ոչ թե սեփական օրակարգով, որ արժեքավոր կդարձնի այդ հարաբերությունները, այլ արևմուտքի հետ շփման միակ ճակերտավոր գաղափարախոսությունը քո հակառուսականությունն է։ Այլ խոսքով ասած, եթե դու հակառուսական սթրիպտիզ ես պարում Բրյուսելում, հենց էլ պլիստան այր։